Ռոբերտ Քոչարյանին ինչ շանս տանք։ Շանս տանք, որ նորից եւս մի հոկտեմբերի 27 կրկնվի։ Շանս տանք, որ նորից պաշտոնների նշանակվեն յուրայինները։ Ռոբերտ Քոչարյանը խոսում է բանակից։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, ես չգիտեմ, առհասարակ դուք լրագրողներ եք, գիտեք բանակում ինչպես է եղել դրվածքը ռազմատեխնիկական մատակարարման, սննդի, զինվորական հանդերձանքի, ռազմական տեխնիկա։ Ինքը խոսում է մի քանի տասնյակ միլիոն դոլարանոց բանը Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին, ուղիղ 100 անգամ ավել այդ նույն ռազմամթերքը գնում էր, հոսում էր Ադրբեջան։ Ռոբերտ Քոչարյանին ինչ շանս տանք։ Շանս տանք, որ մարդը հայ մշակույթի մասին բոլորովին պատկերացում չունի։ Շանս տանք, որ ինքը ամբողջովին կեղծում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Շանս տանք, որ ինքը ամեն ինչով մեղադրի Հայաստանին հայ-ռուսական հարաբերությունների, ռազմավարական հարաբերությունների վատթարացման առումով։ Շանս տանք ինչի համար, շանս տանք կրթական համակարգի համար, շանս տանք, շանս տանք գյուղատնտեսության զարգացման համար, շանս տանք։